Ես խնդրում եմ ձեզ բացեք ճանապարհին, մամուսինս համշական ունի, համեն խնդիրներ ունի բանի հետ կապված։ Ճորջ, ի՞նչ խնդիր ա՞ր, հիվանդ։ Շաքարել ունեն, հիվանդել են այնտեղ կան։ Մենք ճանապարհ ենք անցնում։ Մենք ձեզ հետ ենք անցնում, մենք ճանապարհ ենք անցնում։ Հիվա դուրա, բանի հետ։ Որո կարիք ունեն, սկորը զանգեն։ Հե, շնորհակալ եմ ձեզ, սկորուցի։ Հե, բայց ի՞նչ է, ճանապարհ բաց։ Հիվա դուրա, հիվա դուրա, որ քեզ կորի չի պետք արում եմ ստեյտեի։ Ո՜յ, քեզ բանը պրոբլեմա չի լինի։ Դու ինչո՞վ պետք է հասցնել։ Մի նկարեք հա դուք է։ Հի։ Փոխանց եք կանչը, հա, փոխանց եք կանչը թողան։ Չափեն հեղեսում ավտոնա հետ տվեք։ Հետ տվեք։ Են հիվանդ մարդ չէ, երեխեն մեջը վատ է, հիվանդանոց։ Ես հասկացել եմ։ Են սակայն։ Այս անգամ շնորհակալ եմ, սկորի տանի եթե չէ։ Բայց մեզ պետք է հանգել են կանսա։ Հետ տվեք այդ ինչ։ Будет возможно, я его понимаю, но он должен понять нас. Руководство все равно, они придет, не придет, и я не знаю, сколько. Да, ага, я хочу... Извините. Ага. Поехали, да, обратно. Да. Ладно, ну все, поехали. Մարդկանց պահանջը ոնցորդ է արդեն տարբերվում է առաջվա փակման պահանջներից, որքանը որ ես հասկանում եմ, որովհետև այն ժամանակ հստակ ձևակերպած երեք պահանջ կար, հիմա ընդհանրապես որ գործան աշխատի առաջին իրանց բերանից դա է հանչում, իսկ եթե ավելի ճիշտ կլինի, հավանաբար դուք պետք է իրանց պահանջը լսեք, միջոցները բնականաբար պետական ապարատներին տեղեկացնել, նա փորձել մանակցային փուլով հասկանալ ինչ պետք է արվի, հիմա ներկացվել է մարզպետին, մարզպետը խոսել է կառավարությունում, սպասում ենք իրանց պատասխանը։ Այո, ես անձամբ մի քանի անգամ արդեն մարզպետի հետ խոսել եմ, ինքը ասել է, որ բանակցային փուլում է, հիմա սպասում են պատասխանի, որպեսզի ինքը ինձ պատասխանի, ես էլ մեր ազգաբնակցությանը տեղեկացնեմ ընթացքի վերաբերյալ։ Մեր պահանջը արդեն մենք հստակ թելադրեցինք, հայտարարեցինք։ Մեր պահանջը այն է, որ մեզ հետ հանդիպում կառավարությունից վարչապետի կամ փոխվարչապետի կարգավիճակով, որ այս խնդրին ինչ-որ լուծում առաջարկեն, որովհետև այս պահին գործարանի կանգնելով կանգնում է մի ամբողջ քաղաք, մի ամբողջ քաղաքի կյանք է կանգնում։ Աշխատողների զուտ աշխատողների ակցիան է, աշխատողները ու մենակ աշխատողները չեն այս պահին այստեղ հավաքված, ամբողջ քաղաքից տարբեր բնակավարներից մարդիկ են, խանութներից, տաքսիներից ու այդ կարգի պահանջում են այս քաղաքում ինչ որ լուծում տան։ Հանդիպում կայացել է երկու շաբթի օրը, ժամանակախնդրի կառավարությունը մինչև ուրբաթ, որ ինչ-որ քննարկում պետք է արվեր ու նորից հանդիպում կայանար հենց այսօր սեփականատիրոջ հետ, հանդիպումը մենք առավոտ արդեն տեղեկացանք, որ հանդիպում չի կայանալու։ Հեռախոսազրույց է տեղի ունեցել, որի մասին չգիտենք ինչ է խոսած, թե ինչ է որոշվել ու հանդիպում չի կայանալու այսօր։ Այս դրա համար էլ հենց այսօր մենք դուրս ենք եկել ու այս պահին արդեն վառարանի գազը արդեն անջատվել է գործարանի։ Օրերի հարցը, որովհետև այսօր արդեն թերթիկները կտան զգուշացման թերթիկները, այսօր հայտարարվեց, որ կստանան աշխատողները, ու մենք այս հարցին պետք է ինչ-որ լուծում տանք։ Մեր պահանջն էլ ինչ է, որ ինչ-որ մեկը կա, որ գա այս 630 հոգուն, այս 630 ընտանիքին բացատրի, թե ինչ ալնելու մեր վերջը։ Ընդհանրապես մենք աշխատանք ենք ուզում, ուրիշ ոչ մի բան, անորոշության մեջ թողել են, անցյալ շաբաթ խնդրեցին մի շաբաթ ժամանակ ուզեցին, որպիսի հանդիպեն, պարզվեց հանդիպում էլ չի տեղի ունեցի, այսինքն մեզ խափում են դուրս գալիս։ Դրա համար մենք էլ այլ տարբերակ չունենք։ Կառավարություն, մեր հույսը կառավարությունն է, եկեք տեր դարեք ձեր ժողովրդին, ժողովրդը սոված է մնում, այդքան բան։ Անորոշ վիճակ։ Ինչ են կանում։ Ոչ մեկը չգիտենք ինչ են կանում։ Անորոշ։ Դա այն հարցը տվի, որ ստեղ կանգնած այս թամ ժողովուրդը ոչ մեկը չգիտի ինչ անելու, մի մասը գնալու է, մի մասը դա չես կարող ասես ով ինչ կանի, բայց այն որ քաղաքը կաթված արել կլինի, այդ դա 100%։ Սկսած
խանութներից, ես իմ տաքսիներից, ո՞ն ուզում եք համեմատեք, բանկերով, այդքան դատական գործ էր, կամ սև ցուցակցին, դատական գործ էր, ու սաղ քաղաքը այսպես խառնվելու է այս։ Մենք չենք ասում, որ գազ չկա, բնապահպանական խնդիրներ չկան, բայց կարելի է ինչ-որ մի ժամանակար լուծում, ժամանակար տրվի, մենք աշխատենք, մինչև վերջնական արդեն, մենք չգիտենք էլ էս պայնովա գործանի սեփական տերը, գան նստեն որոշեն, ինչ-որ երկու սուբյեկտների խնդիր է, բայց արանքում մենք ենք տուժում, հասարակ ժողովրդը, էդ է։ Արտանետում են 100% ով կարող է չպակսի, բայց գոնյա մի որոշակի չանակ կես չապով հնարավորություն կլնի, որ պակսասեն, դա ընդամենը կարալի կոնցենտրատի փոփոխություն։ Փոփոխություն, որակյալ կոնցենտրատ, գազի քանակը քիչ, իրանց ասած նորմերը, որ չափից շատ է, չափից շատ նորմերը կարող է եւ իշնի։ Դա ընդհանրապես մասնագետները դիրապետում են տեխնոլոգիաները։ Դե 20 տարի, 21 տարի աշխատում ենք։ Դա արդեն մենք անգի գիտենք, ինչը ոնց է։ Հնեն չի, որ մեզ գալտեն մի ուրիշը, ինչ-որ մի բան բացատի, թե դա ոնց ալնու։ Հետ մենք վաղուց գիտենք արդեն։ Դրամ այդ պրոբլեմները նաև մասնակի լուծվող են։ Ընդհամենը գան, զրուցեն, պայմանավորվեն, սենց ոտից կախված վիճակա, ոչ ոնց որ անդեր վրախած։ Չի կարելի ընտրաշավի հետևից ընկնելու, ոչ մի ամբողջ քաղաքը սենց ի վիճակի հասցնել։